Մոգեսանուբիտ Ողջունում եմ Ուրբաթ Հարգելի հյուրեր, թանկագին հյուրեր, ողջունում եմ իմ բարեկամին եւ մեր երկրի բարեկամին Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին, ուրախ եմ հյուրընկալել նրան Վրաստանում։ Մենք լավ գիտենք, որ մեր երկրների միջև բարեկամությունը չափվում է բազմաթիվ դարերով, մեր հարաբերությունը ոչ միայն եղբայրության, ընկերության օրինակ է, այլ նախապայման է ողջ տարածաշրջանի բարեկեցության, կայունության, անվտանգության և զարգացման համար։ Բարեկամության կամուրջը, որը միասին ենք կառուցել, մեր համագործակցության և մեր բարեկամության հաջողությունն է մարմնավորում։ Երկու պետությունների տարածքում գտնվող համատեղ կառուցված ժամանակակից չափորոշիչներով և չափանիշներով 160 մետր երկարությամբ քառաշերտ կամուրջը տարածաշրջանում հազվագյուտ նախագիծ է։ Նրա գործարկման տրանսպորտի թողունակությունը կրկնապատկվում է սահմանին, բարելավվում է անվտանգության որակը, ինչպես երկու երկրների քաղաքացիների հյուրերի, այնպես էլ տարածքի ավտոտրանսպորտի համար, իսկ դա իր հերթին կնպաստի առևտրային և տնտեսական հարաբերությունների էլ ավելի հզորացմանը։ Պետք է նշեմ, պարոն վարչապետ, թանկագին հյուրեր, կամուրջը ոչ միայն Հայաստանի և Վրաստանի քաղաքացիների և հյուրերի համար կլինի օգտակար, այլ այն ռազմավարական նշանակությունը ձեռք բերում, որպես արևելք, արևմուտք, միջազգային ուղու նշանակալի մաս։ Ես ուզում եմ նշել, որ այսօր մեր երկրում ճանապարհային միջանցքի զարգացումը բարձր տեմպերով է ընթանում, արդեն կառուցել ենք արևելք, արևմուտք, մայրուղու կեսը, ընդամենը երկու տարում նրա բոլոր հիմնական հատվածների շինարարությունը կատարվել։ Նման զանգվածային նախագծերի համատեքստում էլ ավելի հրատապ է դառնում անցման կետերի ժամանակակից չափորոշիչներով կամուրջի գործարկումը, և ուզում եմ մեկ անգամ ևս նշել, որ երկու բարեկամ երկրների համատեղ և հաջող համագործակցության համար շատ կարևոր էր Եվրոպայի վերակառուցման և զարգացման բանկի աջակցությունը, շնորհակալություն բանկի ներկայացին, այս նախագծի համար տրամադրվել էր 7 միլիոն եվրոից ավելի, շնորհակալություն նաև անձամբ բանկի ղեկավարությանը, շնորհակալություն եմ հայտնում նաև շինարարական և վերահսկողական ընկերություններին, արեստավարժ թիմերին, նախագծի հեղինակներին, ինժեներներին, շինարարներին, բոլորին, ովքեր այս կարևոր նախագծի իրականացմանը մասնակցեցին, շնորհակալություն։ Ուզում եմ ասել, պարոն վարչապետ, որ մեր երկրների միջև նոր բարեկամության կամուրջ ենք կառուցել, և դա պաշտոնապես տոնում ենք, այս կամուրջը հզորացնում է մեզ, մեր երկրները, ողջ տարածաշրջանը, մեկ անգամ ևս շնորհակալություն, մեր երկրներին խաղաղություն, մեր ժողովուրդներին բարեկեցություն և առաջընթաց, շնորհակալություն։Հարգարժան պարոն վարչապետ Ղարեբաշվիլի, հարգելի գործընկերներ, տիկնայք և պարոնայք, ուրախ եմ բոլորիդ ողջունելու հայ վրացական գործընկերային սերտ և բազմաբովանդակ համագործակցությունը ազդարարող այս կամրջի գործարկման միջոցառմանը։ Անկասկած ընդհանուր արժեքների և պատմական ժառանգության վրա խարսված մեր երկու եղբայրական երկրների դարավոր կապերը ունեն նման արդիական և ժամանակի պահանջներին համահունչ կարևոր ենթակառուցվածքի կարիք, որն ամուր հենք է ստեղծում մեր հետագա ծավալում համագործակցության համար։ Առավել քան համոզված եմ, որ այսօր առկա են բոլոր անհրաժեշտ նախադրյալները Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթություններին համապատասխան զարգացնելու և խորացնելու հարաբերությունները եղբայրական Վրաստանի հետ։ Հարգելի
Ներկաներ, ներկայիս բարթագույն մարտահրավերների պայմաններում ակնառու աճ է արձանագրել հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերություններում։ Ես այսօր հաճելիորեն զարմացա, արձանագրելով, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ, եթե վիճակագրությունը ճիշտ է զեկուցել, 97% առևտրաշրջանառության աճ ունի։ Իհարկե, նախորդ տարիները, ետ կովիդյան տարին բազան այդքան էլ մեջ չեղը, բայց ամեն դեպքում սա շատ տպավորիչ ցուցանիշ է, որը կարծում եմ համատեղ և անդադար շարունակական և հետևական աշխատանքների իրագործման արդյունք է։ Մեր ինտենսիվ հարաբերությունների ֆոնին, երբ որ վերադառնում ենք և նայում ենք թվերին և տեսնում ենք այսպիսի պոզիտիվ տենդենսներ, դա իհարկե մեզ ոգևորում է, որ մեր ինտենսիվ հարաբերությունները փորձենք ավելի ինտենսիվ դարձնել։ Հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունները ունեն առավել մեծ ներուժ, և հենց սա նկատի ունեմ, որ այդ մեր աշխատանքով պետք է այդ ներուժը կարողանանք օգտագործել։ Համագործակցության խորացման լուրջ հնարավորություններ կան արդյունաբերության, գյուղատնտեսության, տեղագործության, տեղեկատվության և կապի, տրանսպորտի, էներգետիկայի, զբոսաշրջության և այլ ոլորտներում։ Ակնհայտ է, որ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման համար առանցքային նշանակություն ունեն հաղորդակցային ուղիները, որոնք հնարավորություն են տալիս ինտեգրվել համաշխարհային տնտեսության և կենսական կապ հաստատել և ապահովել ազգային տարածաշրջանային և միջազգային մակարդակով։ Մեր երկկողմ համագործակցության տրանսպորտային ոլորտի առաջնահերթությունն ու տրանսպորտային միջազգային մի շարք կառույցներում փող գործակցությունը մեզ հնարավորություն են ընձեռնում իրատեսական քայլեր ձեռնարկել ոչ միայն Պարսի ծոծ, Սև ծով միջազգային տրանսպորտային միջանցքների, այլև նաև տրանսպորտի ոլորտի հանգուցային կապ ապահովող այլ նախաձեռնությունների համար։ Լիահույս եմ, որ առավել ակտիվ աշխատանքների իրականացման և ձեռք բերված պայմանավորվածությունների համադրման ու կյանքի կոչման ճանապարհով արդեն իսկ հետաքրքրություն ցուցաբերած և այլ շահագրգիռ կողմերի ներգրավումը կնպաստի տարածաշրջանային հեռանկարային համագործակցությանը։ Գոհունակությամբ պետք է նշեմ, որ Հայաստանի և Վրաստանի միջև կանոնավոր ուղևորափոխադրումներ են իրականացվում թե ցամաքային, թե օդային ուղիներով։ Ինչ վերաբերում է բեռնափոխադրումներին, անհրաժեշտ է հավելյալ ջանքեր գործադրել և համատեղ շարունակական աշխատանքներ իրականացնել դրանց առավել դյուրին շարժն ապահովելու համար։ Այս համատեքստում ցանկանում եմ ընդգծել նաև երկաթուղային տրանսպորտային համագործակցության և մուլտիմոդալ, մասնավորապես լաստանավային փոխադրումների ընդլայնման կարևորությունը։ Տիկնակ և պարունակ, Հայաստանի համար Վրաստանը որպես կարանցիկ երկիր մեծ դեր ունի էներգառեսուրսների, կապի, հեղարահաղորդակության, հուսալի և անվտանգ մատակարման առումով։ Համագործակցության արդյունավետ և մեծ փորձ կա էներգետիկայի ոլորտում։ Նշված, ինչպես նաև կիբեր անվտանգության ապահովման ուղղությամբ առօրյա և հետևական աշխատանք պետք է իրականացվի համապատասխան գերատեսչությունների և կառույցների կողմից։ Պետք է նշեմ, որ երկու երկրների միջև անհրաժեշտ է զարգացնել միջսահմանային համագործակցությունը, որը կանխարգելիչ գործողությունների իրականացման առումով նկատելիորեն նպաստավոր է հատկապես համավարակային շրջանում։ Մեր երկու երկրների համար կարևոր է մշակութային և հումանիտար ոլորտում համագործակցության ընդլայնումը, պետք է շարունակենք ջանքեր գործադրել զբոսաշրջության ոլորտում միաժամանակ Հայաստանը և Վրաստանը այցելուների համար համատեղ զբոսաշրջային փաթեթներ առաջարկելու միջոցով։ Անդրադառնալով Հայաստանի և Վրաստանի միջմարզային և ապակենտրոնացված համագործակցությանը, պետք է նշեմ, որ այն ունի զարգացման բավականաչափ մեծ հնարավորություններ, պետք է դիտարկել միջազգային կառույցների ներգրավումը անդրսահմանային համագործակցության տարբեր ծրագրերում։ Ոչ պակաս կարևոր է շրջական միջավայրի պահպանության, աշխատանքի և զբաղվածության, կրթության և գիտության, սպորտի և երիտասարդության ոլորտներում հետագա համագործակցության զարգացումը։ Անհրաժեշտ է առավել ակտիվացնել համատեղ միջոցառումների կազմակերպումը իրականացնել փորձի փոխանակում։ Հարգելի գործընկերներ, մեծ արգո պարոն վարչապետ, վերոնշալ բոլոր ուղությունների կենսագործման համար բնականաբար անհրաժեշտ են միջգերատեսչական հանդիպումներ,
ակտիվ փոխայցելություններ եւ միջանձնային սերտապեր։ Իսկ այդ պայմանների ապահովման հարցում կարևոր է անխոչնդոտ եւ հեշտացված կարգով շփումների իրականացումը, ինչին էլ այսուհետ կնպաստի այս կառույցը, այս կամուրջը։ Ավարտելով խոսքս, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներգրավված կողմերին, ֆինանսավորող նախագծով եւ շինարական կազմակերպություններին, երկու երկրների բարեկամությունը խորհրդանշող այս ենթակառուցվածքը իրականություն դարձնելու եւ կատարված արդյունավետ աշխատանքի համար։ Վստահ եմ, որ գործադրված ջանքերը համապատասխան դրական լիցք կհաղորդեն հնարավոր բոլոր ուղություններով փոխշահավետ համագործակցությանը եւ մեր երկու եղբայրական կապերի։ Մեզ բոլորիս մաղթում եմ հետագա հաջողություններ եւ նորանոր ձեռքբերումներ իշխան մեր պետությունների առաջընթացի եւ մեր երկու ժողովուրդների բարօրության։ Շնորհակալ եմ եւ շնորհավոր եմ։